Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանը համաշխարհային մեծ պատերազմին մարտնչած պետություն։ Հայերը այն թիվն են, որ գործակալի միջին արևելքի մեջ խաղության հաստելու փանացև են։ Փաշինյան Թրամփ հանդիպումը կգայանա առաջիկային, Ջորջ Քենթ։ Արցախի գարկավիճակ և անվտանգությունը մեր գլխավոր առաջնահերթություններն են, Զորաբ Մնացականյանը, ալեգա հանդիպմանը։ Սուրյոնախաս կշացումը Իդլիբի հարցով, մենք լուր բիդի չի մնանք։ Իստանբուլի մեջ վերջապես Հրանտինքի անունով փողոց կվերանվանվի։ Բեթուին Բաթրայի վկայությունը դեռ զոր 1915 թվական։ Արեմտյան Հայաստանը համաշխարհային մեծ պատերազմին մարտնչած պետություն, ՓԵՆ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը կշարունակեց ձեզ ներկայացնել Արեմտյան Հայաստանի և Հայկական լեգիոնի, ինչպես նաև այլ զինված խումբերու գազմավորման և գործունեությանը, լուսաբանում այս հոդվածներու շարքով, ստորև ձեզ կներկայացնենք հատվածը։ Հայ գամավորները Արևելյան լեգիոն ընդունելու պայմանները, թեկտեմբեր 1916։ Արդակին գործոս նախարարության և Հայկական պատվիրակության նախագահի համաձայնութենեն ետք, հրամանադար Ռոմիոյի գլխավորությամբ կազմվեցավ ֆրանսական մարմինը ղրգվելու եկիպդոս։ Ան Կահիրե հասավ 1916 թվականի նոյեմբերին և հանդիպում ունեցավ Հայկական զանազան գազմագերբություններու ղեկավարներուն հետ, որպեսի հիմնադրեն լեգիոնը գազմված բազմաթիվ զինյալ գումարդակները, որ կոչվեցավ Արևելյան լեգիոն։ Ըստ այդ պայմանագրի որոշվեցավ, որ Արևելյան լեգիոնի կառույցը պիտի փականա հայերը ազատագրելու համար Գիլիգյան, որպեսի ապաստանա նորանումը, ըստ անոնց ասկային ներշնչանքին, որ հայ լեգիոնները պիտի գրվին միմիայն թուրքերու թեմ և միայն Գիլիգյո մեջ, որ Հայկական լեգիոնը պիտի գազմե Հայկական ասկային նոր փանագի գորիզը, ամբողջական հոդվածը Արեմտյան Հայաստանը համաշխարհային մեծ պատերազմին մարտնչած պետություն։ Մաս երկու հոդված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին մեջ westernarmeniatv.com։ Արեմտյան Հայաստանի կառավարության հրապարակած հոդվածը կապված հայերու թերի և նշանակությանը մեր ցավոր արևելքի քաղաքական վերաթասավորումներուն։ Հոդվածի առաջին դարբերակը հասանելի է westernarmenia.com գայքի մեջ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխպետքարտուղարի դեղեկալ Ջորջ Քենթը վստահ է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը կգայանա։ Որպես դիվանագետներ մենք մշտապես կաջակցենք մեր առաջնորդներու հանդիպումներուն։ Վստահ եմ, որ հանդիպում գլա, սակայն չեմ գնար ասել, երբ և որտեղ գլա։ Կգարձեմ, որ այդ հարցը վարչապետ Փաշինյանի և Թեսվան Բոլթոնի քննարկումներուն գարձարձվի։ Այս մասին այսօր Երևանի մեջ լրագրողներու հետ հանդիպման ժամանակ հայտարարեց Ջորջ Քենթը, պատասխանելով հարցին, թե արդյոք Ամերիկյան Միացյալ Նահանգներու վարչագազմին մեջ կգազմագերվի Նիկոլ Փաշինյան Դոնալդ Թրամփ հանդիպում։ Նշենք, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի ասկային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Փոլթոնը հոկտեմբեր 25-ի ժամանի դարաձաշրջան, այդ մասին իր Թվիտերյան միկրոբլոգին մեջ գրած է, աննշելով, որ այդպիսի շրջանակներուն գլա նաև Հայաստանի մեջ։ Հոկտեմբերի 15-ին Լյուքսեմբուրգի մեջ արդակին գործոս նախարար Զոհրաբ Մնացականյանը մասնակցեցավ Արևելյան գործընկերության անդամակցող երկրներու արդակին գործոս նախարարներու հանդիպմանը, որոնց մասնակցած էին Եվրոպական միության արդակին գործերու և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ֆեդերիկա Մոգերինին, Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատար Հովաննեսյանը, ԵՄ անդամ պետություններու և ԱԼԳ-ի անդամակցող պետություններու արտգործնախարարներ։ Արդակին գործոս նախարարութենեն գհայտնեն, որ Հայաստանի արդակին քերադեշության ղեկավարը իր խոսքին մեջ մասնավորապես անդրադարձավ Արևելյան գործընկերության շրջանակներուն համագործակցության հերանգարներուն, Հայաստանի մեջ տեղի ունեցած վերջին ներքաղաքական զարգացումներուն և կառավարության ասկային զարգացման օրագարկի առաջնահերթություններն են։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման առնչությամբ նախարար Մնացականյանը ընդգծեց, որ Արցախի կարգավիճակը և անվտանգությունը Հայաստանի գլխավոր առաջնահերթություններն են։ Սուրյո արդակին գործոս նախարար Վելիդ Մուալիմը նշած է, որ եթե Նուսրայի ճակատը չի համարվի Թուրքիո և Ռուսաստանի միջև ցերկ բերված համաձայնագրին, ապա Իդլիբի ներկայի վիճակը ցկցկման հարցով անոնք լուրջ են մնար, գհայտնե Մեզոպոտամիա Աժանսի .com-ը։ Սուրյական Իդլիբի շրջանին Թուրքիո և Ռուսաստանի միջև ցերկ բերված համաձայնության անզենք տարածք ստեղծելու ժամկետները լրանալու օրը Սուրյայի կառավարությունը խիստ պատասխան տված է Նուսրա ճակատին։ Սուրյո արդակին գործոս նախարարը նշած է, որ եթե ջիհադիստները չեն թարգվին ռուս-թուրքական համաձայնության գետերուն, ապա Իդլիբի մեջ այս վիճակը երկար չի մնար։ Իրաքի արդակին գործոս նախարար Իբրահիմ Էլ-Ջաֆերի հետ ունեցած համատեղ մամլոասուլիսի ժամանակ անհայտնած է, որ այս վիճակի ցկցկման դեպքում լուրջ չեն մնար։ Բոլիսի հայաշատ Շիշլի շրջանի Մեշրութի ետ Թաղամասի Սանմանյոլու գոչվող փողոցը անվանափոխված է Բոլսահայ լրագրող Ագոստ Թերթի հիմնադիր ու նախկին խմբագիր, 2007 թվականի սպանված Հրանտինքի անունով գրած է Ագոսը։
Աղբյուրը նշած է, որ Ստամբուլի շարք մվարճական շրջաններու ղեկավարություններու գոմե փողոցներու անվանափոխության վերաբերյալ առաջարկված նախագիծի շրջանագին անվանափոխված է շուրջ 90 փողոց։ Նախագիծը հաստատված է քաղաքաբեդարանի խորհրդի անդամներու մեծամասնության աջակցությամբ։ Գոմքը վիարկած են իշխող արդարություն եւ զարգացում եւ ընդդիմադիր ժողովրդի հանրապետական գուսակցություններու անդամները։ Զանգվածային վեր անվանումներու նախագիծը ներկայացված է այդ թվին նաեւ բազմաթիվ փողոցներու։ Թուրքիո մեջ հեղաշրջման փորձի համար մեղադրվող Գյուլենական գրոնական համայնքի հետ ասոցացվելու պատճառով։ Հիշեցնենք, որ Հրանտ ինքը սպանված է 2007 թվականի հունվար 19-ին խմբագրության առջև։ Արեմեդյան Հայաստան, Սուրիայի Բեթուին Արաբ կանանց մեմեգու վկայությունը, որ 1915 թվականին 9 տարեկան էր եւ լավ գիհիշե թե ինչպես անաբատներու միջոցով գմեկնեին հայեր ու քարավանները թեպի դերձոր։ Ես 93 տարեկան եմ, անաբադի արաբ կին եմ։ 1915 թվականին ես 9 տարեկան էի եւ գիհիշեմ, թե ինչպես դուժած են հայեր ու քարավանները եւ գահասնեին դերձոր։ Անոնք քրեթե անգենթան էին, սովեն եւ ծարավեն, փոբիկ եւ ցնցոդիներով։ Անոնք եկան եւ հավաքվեցան դերձորի գամուրջի մոտ։ Մենք տեսանք, թե ինչպես թուրք ժանդարմաները եւ չեչենները սպաննած են անոնց մեջ շատերուն։ Արևանքված հայերը ստիպված էին ամուսնանալ մեր անաբադական շեյխերուն եւ քյոգաբեդերուն հետ։ Անոնք թարցան ընտանիքի արժանավոր մայրեր։ Անոնց մեծ մասը իսլամացված էր, բայց ոմանք չի փոխեցին իրենց հավատը։ Մենք հիացած էինք հայկանանց քեղեցկությամբ, անոնք հիանալի աչքեր ունեին։ Բացի այդ, անոնք հավասարակշռված էին հավադարիմ եւ հբարտ։ Թուրքերը սփրեցին հայեր ու սուրյական անաբատներու մեջ, իսկ արաբները խղճալով անոնց հավաքեցին։ Վերջինե Սվազելյան, հայոց ցեղասպանության ականատես վկաներու աբացույցը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դրունգը ստեղծագործությունը Գոմիդասի կատարումներն։ Սովորական ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։